Սյունիքի երիտասարդներն արդեն կարող են հաճախել մարզկենտրոն կապանում բացված մարզային ժամանակակից սպորտային համալիրը։ Ինսպորտ Սյունիքը ամենամեծն է այս համալիրների ցանցում։ Երևանի պետական համալսարանի շրջանավարտների միավորում հասարակական կազմակերպության բացած մարզահամալիրի կառուցման համար ծախսվել է 1.54 միլիարդ դրամ։ Նամանվանդ ներկա ժամանակներում Հայաստանի շուրջ տեղի ունեցող որոշակի գործընթացների հետ կապված աշխարհաքաղաքական գլոբալ պրոցեսների շատ ավելի կարևոր է, որ հենց Սյունիքի մարզում սա եղավ, հենց Կապանում եղավ, որովհետև ներդրում կատարել շուրջ 4 միլիոն դոլար, դա նշանակում է, որ մենք հավատում ենք մեր ապագային Սյունիքում, մենք հավատում ենք Հայաստանին, մենք հավատում ենք մեր զարգացմանը։ Եվ ոչ միայն մենք ենք հավատում, այլև թշնամիներ է տեսնում, որ դիմաց կանգնած մարդիկ, հասարակությունը, երկիրը հավատում է։ Սյունիքի մարզպետ Ռոբերտ Ղուկասյանի խոսքով, Սյունիքում հատկապես կարևոր են նոր նախաձեռնությունները։ Սպորտային համալիրում 42 մշտական աշխատատեղ է գործում, ամսականը միջինը մոտ 200 000 դրամով։ Երիտասարդներին էլ մեծ ոգևորությամբ արդեն հասցրել են գրանցել։ Սյունիքը ողնաշար է, Սյունիքը ուղիղ է, Սյունիքը պիտի լինի ամուր, ու նմանատիպ ծրագրերը էլ ավելի են խրախուսում մարդկանց, իրենք մտածեն, որ սա այն հողն է, որը պետք է ապրեն, շնասնեն ու զարգացնեն։ Եթե անհրաժեշտ լինի, մենք բոլորս մեր կյանքը կտանք, կպաշտպանենք մեր հայրենիքը։ Սյունիքը ամբողջությամբ պատրաստ է բնակչությունը ամեն քառակուսի մետրի համար իր կյանքը տա։ Մարզաառողջարանային կենտրոնը բազմաֆունկցիոնալ է։ Ինսպորտ Սյունիք համալիրում կան լողավազաններ, ժամանակակից մարզասարքերով կահավորված ֆիթնեսի սրահ, բոքսի եւ արևելյան մարտարվեստների սրահներ։ Նման համալիրների առկայությունը եւ նման համալիրների բացումը լուրջ խթան է սպորտի զարգացման համար, նաև շատ լուրջ խթան է հանդիսանալու նաև մեր քաղաքացիների տարբեր տարեկային շեմերի առողջ ապրելակերպով ապրելու և իրականը նաև ոնց արդեն նշվեց իրենց ազատ ժամանակը էլ ավելի օգտակար կազմակերպելու համար։ Ծրագրի երկրորդ փուլը կմեկնարկի 2025 թվականին և կշարունակվի մինչև 2028 թվականի կեսերը։ Նախատեսվում է համալիրի ձախ հատվածում հիմնել այգի, մանկական երկաթուղի, սահադաշտ, շատրվաններ, համերգային սրահ և փոքրիկ սրճարան։ Այս ամենով կամբողջանա մարզաառողջարարական համալիրի տարածքը։ Զարուհի Սահակյան, Հայկ Սուքեսյան, Երկիրն Այսօր, Սյունիք։